Լուսինեն մեր համար ընթերցեց Ջանի Ռոդարի։ Եվ որոշեցին ճամփորդել հեքիաթը։ Երեխաներ, ինչի մասին է ստեղծագործությունը, ով կարող է ասել։ Կապիկների մասին։ Ինչ էին որոշել կապիկները։ Ճամփորդել։ Նոր կենդանաբանական այգու կապիկները որոշեցին ճամփորդել։ Եվ կապիկները ճանապարհորդում էին, ճանապարհորդում և վանդակից դուրս չէին գալիս։ Ամեն ճամփեն նույն բանն ես տեսնում։ Ինչքան ճանապարհորդում էին, ինչ էին նկատում։ Նույն բանը։ Առյուծի վանդակը, փոքի ավազանը, առյուծի տունը։ Պտտվում էին վանդակի մեջ, կարծես կարուսելի ձիուկներ լինեին։ Ես համաձայն չեմ կապիկների հետ, իմ աշխարհը շատ մեծ է և գեղեցիկ։ Շատ եմ ճանապարհորդել և շատ բաներ եմ տեսել և սովորել։ Մայրիկիս և հայրիկիս հետ գնացել եմ Ամերիկա, բարձր տեղից տեսել եմ շատ հրաշալի բաներ։ Գեղեցիկ տեսարաններ։ Այո։ Ճամփորդել եմ Եգիպտոս և տեսել եմ գեղեցիկ շենքեր։ Ես ինքնաթիռով գնացել եմ, թռել եմ Ամերիկա և Ամերիկայից տեսել եմ սիրուն ամպեր և ծիածան և գեղեցիկ շենքեր։ Ճանապարհորդելիս ծնողներիս հետ գնացել եմ Ծաղկաձոր, ես շատ բաներ եմ տեսել և սովորել։ Դավիթ, դու համաձայն ես կապիկի հետ։ Այո, աշխարհում շատ բան կա սովորելու։ Ճամփորդում ենք, սովորում ենք։ Երբ ճամփորդում ենք, շատ բաներ ենք տեսնում և սովորում ենք։